որպես երկրի հարցը ծրագին է եթերում։ Մեկ անգամ արդեն առիթ եղել է նշելու, որ այն բանից հետո, երբ Ռուսաստանի Դաշնության նախաձեռնությամբ Կազանում կայացած հանդիպմանը Հայաստանի եւ Ադրբեջանի ազգագաներին չաջակցուեց համաձայնության գործկզբունքային հարցերի շուրջ, շատերը կարծեցին, որ Ղարաբաղան հակամարտության կառավարման գործ ընթացը մտնում է ավելի пассив փուլ։ Բայց არი ուտես, որ հետագա զարգացումները այլ բանի մասին են խոսում, իսկ հետագա զարգացումները այնքան բուրնային, որ միայն այս համատեքստում հանդիպումների քննարկումների հայտարարությունների ուղերձների մասին նշել արդեն իսկ մեջ ժամանակ կхլի։ Բայց այսօր մենք խոսելու ենք ոչ միայն եւ ոչ այնքան հետկազանյան Զարգացումների տրամաբանության մասին, այլև Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ծիրող իրավիճակի։ Ծիրող դե իրավիճակ ասելով ես i նկատի ունեմ առաջիներտին տեղեկատվական եւ հոգեբանական։ Բանն այն է, որ անցած շապատ Հայաստանից Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը մեկնել քաղաքիտական մի խումբ հյեւ այդ խմբի խմբում ներգրավված ֆորτζագետներից երկուսը այսօր մեզ տաղավարում են Նորավանք գիտակրթական հիմնադրամի տնորեն Գագիկ Հարությունյան եւ ռազմական ֆորτζագետ Դավիթ Ջամալյան բար երեկո։ Մինչեվ հոգեբանական եւ տեղեկատվական խնդիրներին անդրադառնալը տեղեկատվություն այս ֆորτζագիտական խմբի այսի խնդիրների նպատակների մասին։ Տերևես <coughs> առաջինն է նաե որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մշակույթի նախարարությունը եւ երկու հանրապետությունների պաշտպանության նախարարությունները կազմակերպել էին դիտաժողով հայերենիք եւ հավատ խորաբրով։ Սա դերևս առիթներ, որը իդեպ հետացքիր դիտաժողով տեղի ունեցավ Ստեփանակերտում, որը իդեպ զուգորդվում էր զուգահեռ ընթանում էր շատ հետաքրքր պատոն յերիտասարտ յերիաշիշների միջազգային փառատոն։ Եվ իհարկե այցելություններ դիրքերը, այցելություններ ժողովասերը, եւ այն ժամանակ այս ծրագիրը, եթե այդպես անվանենք, ծրագիր իրականացավ, եւ շնորհիվ mm -hmm. միշտ լինում են առանձին մարտիկ, որոնք նախաձեռնում են, եւ այդ նախաձեռնության համար կուզենայի շնորհակալություն հայտնել Դավիթ Ջամալյանին, որը միշտ շատ ակտիվ է այս խնդիրներում եւ որի շնորհիվ ես ունի ներգրավյալիցի եւ ոչ միայն ես նորավանկից, այլ նաեւ մեր հայտնել գիտնական Էդվարդ Դանիելյանը պրոֆեսոր, որը նույնպես մեծ է եղել այդ աճերության ժամանակ։ Լավ, հակամարտություն ասելով մենք անընդհատ առաջին հերթին ապակերաստում ենք հակամարտությունը հայ ադրբեջանական ճանահանագցին, ապակերաստում ենք հակամարտությունը դիվանագիտական ճակատում, բայց ավելի շատ ավելի քիչ ենք խոսում հոգեբանական հակամարտության մասին, ավելի քիչ ենք խոսում տեղեկատվական հակամարտության մասին։ Այս առումով կարծում եմ որպես մասնագետ նաև դիտարկումներ արեցի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ի՞նչ տեսակ հոգեբանական ասպեկտով եթե նայեք խնդրին։ Նախ ասեմ, որ եթելեմ շնորհակալ մեր գործընկերներին, մեր հավաք ընկերներին, որ հոժարակամ եկան, ի քանի օր անցած րեթին Արցախում Եվ գտնում եմ, որ որքան շատ Արցախի մասին խոսող մ articles-ն են Արցախում, այնքան այդ մ articles-ը վերլուծությունները կլինեն ավելի կրագետ, կանխատեսումներն էլ ավելի իրականանու մոտ։ Հետևաբար պետք է շատ լինել Արցախում ինչ տեսանք մենք Արցախում գիտեք երբ մեր այս այսպես միանգամից զուգադիպս Կազանի հանդիպումից հանդիպման հաջորդ օրերին էր կազմակերպվել ստեյութիան եւ եթե հիշում եք նախորդին Կազանի հանդիպման Գորգի Петроսյանը Արդորս նախարարը Արցախի հայտարարել է որ մադրիդյան ស្կզբունքները անընդունելի են Արցախի համար, որ եւ Եվ առասարակ Արցախը շատ ակտիվ էր դովելից հետո։ Դե շաշապտ ողջունելին է սա։ Եվ մեծ համարել հետաքրքիր է թե ի վերջո այդ բուրը բանակցային գործընթացների մեջ Արցախը baştonakan Stepanakert-ը լսելի է, հա, ցայն իր դիրքորոշումը արտահայտեց։ Արցախցին ինչ դժգրություններ ունի, ինչ վերաբերմունք ունի։ Եվ ինչ մենք Ինչքանով է տեղեկացված եւ ինչ դժգրություն ունի։ Ինչքանով է տեղեկացված եւ ինչ վերաբերմունք ունի առասարակ բանակցային այդ գործընթացի վերաբերյալ եւ կարող են շատ ուրախությամբ ասել, որ այո, այսօր Արցախում տարածքային զիջումներ ահսված են կալելի չէ։ Այսօր Արցախում ծայրահեղական են կալվում նա ով խոսում է տարածքային զիջումներից եւ արցախի քաղաքական ղեկավարության հայտարարությունները հիննվում են արցախ հայության կուր միասնական դիրքորոշման վրա։ Սա առաջին տպավորությունն է որ անձամբ ես ստացել եմ որի համար շատ ուրախ եմ, որովհետեւ դա շատ մեծ քաղաքական ռեսուրս է։ Ձեր ուսումայս պարագայում պաշտոնական Ստեփանակերտի եւ ձեր ասած սովորական արցախցու դիրքորոշումների մեջ ընդհանրություն տե տարբերություն։ Ոչ միայն ընդհանրություն, այլև միասնականություն։ Դիվանագիտությունը, այլև դիվանագիտությունը ցեթևի թանկի լեզու է, սիրում բան, բայց ընդհանուր armand դիրքորոշումները պաշտոնական Ստեփանակերտի եւ Արցախահայության միասնական են, որ Արցախը կայացած պետություն է եւ Հանիրավի դիչումները տեղին չեն եւ դրա մասին խոսելը ուղիղի դերում չէ։ Սա Արցախից ստացված մեր առաջին տպավորությունն է։ Հակամարտությունը տեղեկատվական ճաշտում։ Իրեչո որոշակի դերակատարություն ազդեցություն ունի եւ անընդհատ լսում ենք մենք Ադրբեջանի կողմից ռազմական բյուջե, որ կերազանցում է այս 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 ճիգտեմ սպառազինություններ, բան։ Սա ի՞նչ ազդեցություն ունի։ Ղարաբա։ Էսպես <coughs> պատասխանեմ, որ անշուշտ տեղեկատվական գործողությունները, տեղեկատվական պատերազմը, որ ընդնանում է Հայաստան, Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, Հայաստանի տակ նկատի ունենալով եւ մեր հանրապետությունը եւ Արցախի հանրապետությունը իսկ կարեւոր են, իսկ կարեւոր են։ Եվ չկա որևից է մի գործոն այդ պատերազմներոն, որը ը ուշադրության կարիք ունենալ եւ արձագանքի կարիք ունենալ։ Միևնույն ժամանակ տեղեկատվական պատերազմները նույնպես գիտություն են, յուրահատուկ գիտություն են եւ ամեն ինչ ունի իր բանաձեւը՝ տեղեկատվական պատերազմը։ Տեղեկատվական դրեկատ, պատերազմներում ղերակայություն են հասնում այն սուբյեկտները, որոնք ունեն սեփական ռեսուրսների ղերակայություն հարաբերությի նկատմամբ։ Այսինքն խիստ կարևոր է ոչ թե միայն արձագանքումը ծշնամու ասացի, արացի կամ ա, ինչ որ մի գործողության նկատմամբ, այլ սեփական իմացությունը, սեփական յեղությունը։ Իզուր չէ որ մի տեղեկատվական պատերազմների հիմնադիրներից մեկը ասում է, որ հաղթանակը կոմի չէ, պարտությունը ծշնամու։ Այսինքն քո ռեսուրսը պետք է միշտ գերակայի ծշնամու ռեսուրսի նկատմամբ։ Եվ այդ առումով անշուշտ լիովին բաժանում եմ Դավիթի տպավորությունները, լիովին բաժանում եմ ինքս նույնպես նման տպավորություններ եմ ստացել։ Եվ ինյուր ժամանակ որպես փորձագետ ցավով պետք է նշեմ, որ ամենից շի որ լավ է տեղեկատվական դաշտում։ Մասնավորապես ի՞նչ նկատի ունեմ։ Եվ Լեռնային Ղարաբաղի հանրապետության բնակցությունը, և Հայաստանի հանրապետության բնակցությունը لاف տեղեկացված չի միմյանց նկատմամբ։ Ես ուզում եմ մի փոքր, եթե ժամանակ ունենեք, բան հիշեմ։ 88-ի 8 թվականին երբ ծացեց շարժումը, հրաապարակից միշտ հայտնում էին ինչ է տեղի ունենում Լեռնային Ղարաբաղում։ Հա՞։ Այսօր մենք շատ քիչ բան գիտենք Լեռնային Ղարաբաղի մասին։ Եթե Լեռնային Ղարաբաղը, այսպես ասենք, մեր ֆորփոստն է, հայաստանի ֆորփոստն է, ուրեմն հայաստանի բնակցության գիտակցությունը պետք է Լեռնային Ղարաբաղը ամրագրված լինի ցավոկ ցավոկ մենք տեսնում ենք ընդհանմենը մեկնաբանություններ բանակցային գործընթացի որը անշուշտ իսկ կարևոր է կոնկրետիկ իմ հարցը թե իਵੇਂ շու Ղարաբաղը խնդրին այլ ինչքան անդրադառնալ մամուլը դարձում է էլեկտրոնային միջոցներ եւ այլն եւ այլն անընդհատ անընդհատ անդրադարձ լինում է բայց խոսքը ոչ թե հակամարտության մասին է այս դեպքում այլ Ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի, հա, ինչ է կատարվում ընդքենդ։ Հա, միշտ բանակցություններն այո, ողնաբանում են, նո, կներեք Ձեր հերավստացի նկատմամբ այս ամբողջ փոփոխությունն ու դեմ որտեղ բավական բողանդակային է Լուսաբանուն խնդիրները, մի որ ժամանակ պետք է ունենալ բավական զևական եւ եթե տեսնենք 10 տարի առաջվա ողնաբանությունները նույն, նախ երանախագաների այցելությունների գրեթե երարի չեն տարբերվում։ Հա, ասիկա նաեթ ընդհանවත්, ընդհանවත් սխեման է անդեցին փոփոխության դարձը։ Հա։ Միջդեր հիմք կարևոր է կոնտենտը, հա, ぼանդակությունը այդ ամենի։ Իսկ այդ ամենի ぼանդակությունը այս խաղաղությունը, որը պահպանում է, որ պահպանում է, է մեր զինվորը, ինչպես ասում են, մեր առաջի դաշնակիցը, հա, հայցյան առաջի դաշնակիցը հայկական բանակն է։ Հետո նոր գալիս են մեր դաշնակիցները ռազմավարական, մեր գործընկերները ռազմավարական, այն ինչպես ասում են, մնում է նայվ ավստրիան վերջում, այն ինչպես ասում են ֆիլմում, այս բոլոր խնդիրները կարելի է քննարկել, ով ինչ ասաց, ի՞նչ արեց եւ այլն, եւ այլն, որը եւ արվում է փարկաստում ոչ չի արվում։ Հիմա հենց առաջին դաշնակիցի մասին խոսենք, ասում եմ առաջին դաշնակիցը զինվորն է, ուսադիրով մարտն է, բանակն է։ Այս ամբողջ տեղեկատվությունը ինչ ազդեցություն ունում զինվորի վրա, բանակի, բանակի մարտունակության, հոկեբանության վրա։ Զինվորն իր ցորսն է անում, սպան իր ցորսն է անում, իհարկե տեղեկացված են, բայց զինվորականության, Արցախի զինվորականության հավական տեսակետը հետեւյալն է, մենք իդ գնալու տեղ չունենք։ Ես ինձ վրա այդ իրավունքը չվերապահեմ ինձ, հա, արտահայտել այդ զինվորականության կարծիքը, բայց Կարող ըստաբար ասել, որ ես դեռ չհանդիպեցի մի զինվորականի, իդեպ ոչ միայն այս այց ընդտածքում նախ, նախ կնում էլ։ ես չեմ տեսել մի զինվորականի գումարտակի օղակում, լինի դա վաշտի օղակում, ով համաձայնի կամավոր թողնել ու լքել դիշքերը, որտեղ զինվորական առաջին մարտն է, ով չի ցանկանում պատերազ, պատերազմ, ամեն օր պատերազմի հետ շփվելով, եւ զինվորականը շատ լավ հասկանում է, թե ինչ પરાգայում չի կարող լինել պատերազմը։ Եվ այդ առումով թե մի փոքր թերապախվենք այլ հարցություն զինվորի զինորականի հոգեբանությունից եւ շատ արագ ուզեի նաեւ թվարկել մեր մարտունակության ու մեր երկրային ապաշտպանունակության հիմնական գրավականները, շատ կարեւոր են հիմա։ Այս պահին շատ կարեւոր է դրա մասին խոսելը։ Հայեց համոզված եմ, որ երբ մենք խոսում ենք ակտիվ ապաշտպանություն կազմակերպելու ունակության մասին, Ա այդ համատեքստում համար առաջի գործոնը, որ մենք թույլ ե տալիս ակտիվ աշխպանվել ու նաև կանխում է պատերազմը զսպող գործոն է հանդես գալիս։ Դա ճակատային գծի այսཐրովա կոնֆիգուրացիան է։ Դա Արցախի այսཐրովա ցամանադրորեն ամրագրված տարածքն է։ Որովհետեւ մեր ռեսուրսները, մեր երկու պետությունների զինուժը, որը կատարելա գործվում է, զինվում է, հա, հերիք է բավարարը այս տարածքի մեջ արդյունավետ աշտպանություն կազմակերպելու համար։ Եվ Ադրբեջանի պոտենցիալը բավարար չէ ճակատային այսօրվա կոնֆիգուրացիայի պայմաններում հաջող պատերազմի համար։ Այդ ամենն ինչը ես հասկանում եմ, լրիվ հասկանալի ամբրագրված կոնֆիգուրացիան, կոնֆիգուրացիա դրա առավելությունը առավելություն, բայց այստեղ խոսքը ավելի շատ զինվորի այդ կոնֆիգուրացիայի սահմանին կանգնած զինվորի հոգեբանական վիճակն է։ Իվեշչոյդ տեղեկատվական պատերազմների արդյունքում, եթե արձանագրում են որ մենք այն առանձնապես շատ ռեսուրս ունենք, եល կամ այդ ռեսուրսը լավի չի օգտագործվում, իսկ այնտեղից բավական ագրեսիվ է տեղեկատվական հոսքը շարունակվում է, նաև գումարած բանակում խոստովանենք թերություններ եւ այլն ես հասկանում եմ որ եթե կա 1-2 կառույց որոնցում իրերի վիճակը փոխելու համար առավել շատ ընդունելու է դրական մոտեցումները քան թե քննադատական, ապա դրանից մեկը հաստատ բանակն է, բայց նաև խոստովանեք, որ բանակումըլ ամեն ինչ իդեալական չի եւ ոգեբանական աճ զվություն կունենա։ Այս համատեքստում, եթե նայենք, մարդունակություն եւ զինվոր, որը կաննած է խաղաղությունը պաշտպանելու համար։ Շատ լա, որովհան կարճ հերթով բոլոր, հա, ձեր դիակումներին Առաջի գիծն ու խրամատը իր կյանքով է ապրում, իր տرامավանությունն ունի, իր իր հոգեբանական ауրան ունի։ Թիկունքը իր։ Ես Դու դեռ առաջի կծում ելել եք։ Իհարկին։ Է, եւ այստեղ ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, իմ խղճի դեմ չեմ գնում։ Հայկական կողմը խրամատուն տիրապետող է, պարտադրող է։ Շատ մեծ դեր ունի դրանում գումարտակ, գունդ, օղակում պրոֆեսիոնալ սպայակազմի արկայության փաստը։ Ո█ղերնություն կա, երբ որ նախագահը ասում է, որ սպաներ ձեզնից թշնամին վախենում է, նա գործին տեղիակ մարդ հենց այն ուղղատի ուներ, որովհետև բավական է լինել բանակում առաջի գծում ու մենք կտեսնենք, որ գունդ եւ գումարտակ օղակում մենք ունենք նախաձեռնող համարձակ և հմուտ մարտիկ։ Հիմա մենք խնդիրներից խոսենք, հա, խնդիրներ իհարկե կա։ եր. Այո, հիմա օրինակ շատ լուրջ կանգնած է եւ աշտանաբար էլ է լուծվում վաշտ օղակում հմուտ հրամանատարներ կայացնելու խնդիրը։ Գիտեք, էվոլյուցիա է, հա, մեր զինվաճռի 20 տարվա պատմություն ունեն, շուտով, հա, կունենան։ Հիմա հերթը հասել է, որպեսզի մենք վաշտ օղակում ունենանք պրոֆեսիոնալներ։ Ու երիտասարդ սպաներ են նրանք պետք է կայանան հասել է պահը երբ հիմա պետք է աշխատել վաշտ ուղակի հետ բոլոր ձեր ասած խնդիրներն էլի վերջո գալիս ու հանգում են որ ակնարկում եք հայ նկատի ունեք մտավորապես պատկերացնում եմ խնդիրների մասին է խոսքը եթե մենք վաշտ ուղակում եւ ջոկ դասակ վաշտ այս երեք ուղակներում մութ հрам կազմ ունենանք այդ խնդիրները միանգամից շեշտակիորեն պակասելու են սերժանտական ինստիտուտի կայացումն է որ շատ կարևոր է, ելի մի փոքր ժամանակ ու կունենանք պրոֆեսիոնալ սերժանտներ։ Մենք պայմանագրային սերժանտական ինստիտուտ կայացնելու խնդրի առաջ են կանգնած։ Ու ունենք հաջողություն, բայց այստեղ ակնկալել արագ տեսանելի արդյունք սխալ է, որովհետև համակարգի պետք է կայանա։ Այսինքն ուղին ճիշտ է ընտրված մի փոքր ժամանակի պետք։ Խնդիրներ կան, թե չէ, իհարկե կան։ Բնականաբար կան բայց որպիսի այդ խնդիրները չլինեն, բանակը պետք է լինի բաց։ Դրա համար ուվ ինչ խնդիր որ տեսնում է բանակում, այսօր կարող է զանգահարել հաշտապահ հերախոսով պաշտպանության նախարարության եւ բարձրագույնը։ Լավ, բանակին մենք էլի կվերադառնանք։ Պարոն Հարությունյան, նոր նշում եք, թե տեղեկատվական պատերազմը գիտություն է եւ այդ գիտության համար հասկանալի է որ անհրաժեշտ է ոչ միայն ղեր կայլ նաեւ ռեսուրսներ։ Հիմա մենք ռեսուրսների mass-ով, քիչ են մեր ռեսուրսները, թե ռեսուրսները բավարար են, մենք չենք կարողանում լավ օգտագործել տեղեկատվական ռեսուրսները, գործողությունները, ի տարբերություն այլ բնույթի գործողությունների, նույնպես անշուշտ ռեսուրսատար են։ Բայց պետք է ընդունել, որ այդ ոլորտում ծախսվող ռեսուրսները անհամեմատ ավելի քիչ են, քան ազգային բնակավարներում։ Մասնավորապես, մասնավորապես ես փորձեմ օրինակներով խոսել։ Շատ քիչ են հաղորդումները Արցախի մասին։ Շատ քիչ են։ Իմ նվազ շատ համեստ հաշվարկներով, այսպես մտաավոր, մի քանի միլիոն դրամի քննիր է, որը պեսի մեր հանրությունը մշտապես տեղեկացված լինի Արցախում ընթացող գործընթացների մասին։ Իդեպ դա ողքեավորում է եւ ոչ միայն հայաստանի հանրապետության հանրությունը այլ նաև նույն լեռնային Ղարաբաղի հանրությունը որոնք տեսնում են որ իրենց նկատմամբ ուշադրություն է դարձում իսկ Ղարաբաղյան հակամարտության կառավարման գործընթացի լուսաբանումը դուրս են գերում տակը բան չի մնում այդ մնացածի մասին է Ձեր ասածը այո այո հենց դրա մասին է որը իսկ կարևոր շատ կարևոր քննիք է Օրինակ այ Դավիթը եսել երկու խոսք ասեցի որ գնում էր այնտեղ ընդանում էր միջազգային դասական երաժշտության միջազգային մրցույթ։ Սա ունիկալ փաստ է, որ այսպես ասած չընդունված, հա, ճանաչված հանրապետությունում քիշապատերազմական կամ ինչպես հետո կանրադառնանք իրոք պատերազմական պայմաններու հանրապետությունում ընդառվում է նման մի երևույթ կա, որտեղ գալիս են Սինգապուրից, այլ չգիտես Լատվիայից, Լիտվայից, եվրոպական երկրներից մարդիկ նվագում են դասական երաժշտություն, այս հաճույքով ընդեղ լսեցին նրանց ուրեմն կատալյումները, եւ այս խնդիրը չի ցտանում արձագանք դրեկատվական դաշտում Կարծում եմ մեծ ռեսուրսներ պետք չէին, այլ պետք էր ուղակի մտեցում այս հենցին, որբիսի սրա մասին իմանային ոչ միայն Հայաստանի հանրությունը, այլ նաև ողջ աշխարհի հանրությունը, ինչու՞ չէ, որտեւս հազվագյուտ երևույթ է, այսօր քիչ հանրապետություններում են ինքնուրույն միջազգային մրցույթներ անցկացնող դասական երաշխության սուր, իսկ դա անում է Ձեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Շատ շահեկան տեղեկատվական այսպես ասած գործոն է որ կարելի է լավ օգտագործել ես կարծում եմ նման բիբումները շատ են դա ընդհանրապես տերեկատվական դաշտին է վերաբերվում քանի որ մենք չունենք միասնական տերեկատվական դաշտ միասնական Հայաստան Արցախ Հայաստան Արցախ եւ Հայաստան ասելով ես նկատի ունեմ նայվ ջավախը տերեկատվական արումով մենք պետք է ստեղծենք այդ տերեկատվական ընդհանուր դաշտը са ամեն թերեկատվական անդվտանգության հիմնական ուրեմն խնդիրն է ես արդարանալու համար չեմ ասում բայց մենք մեր ունեցած ռեսուրսների չափով աշխատում ենք եւ Ղարաբաղ համագործակցում ենք այդ հերոսատրություն հետ եւ արցախ ճավախ ճավախներին ինչքան հնարավոր է փորձում ենք ուշադրության կենտրոնում բաղել վերադառնանք բանակին ընդունված արտահայտություններ կան ինչպեսին հասարակությունը այնպես իմանակ, նե բանակը հասարակության հայելին է։ Եթե հասարակության մեջ կան էս արատները, նույնել բանակում պիտի լինեն, պետք չէ զարմանալ եւ այլն եւ այլն։ Ընդունում եք այդ կարգի բաները, թե բանակը բոլոր դեպքերում պիտի տարբերվի, եթե նույնիսկ հասարակության մեջ տարբեր արատներ ու, չգիտեմ, ինչեր կան։ Հիմնականաբար պետք է ամեն ինչ անել, որ բանակը շահեկանորեն տարբերվի հասարակությունից, բայց եւ նույն ժամանակ շղտել, որ այնինչ կա դրսում չի կարող ներթափանցել բանակ, ըլի միամտություն կլինի։ Ու մի շատ կարևոր մի բան հա այս առումով։ Ինչ-որ բանակը սոցիալականացման ինստիտուտ է, բանակը ձևավորում է մարդուն։ Բայց պատկերացրեք կա անձնակազմի գծով հրամանատարի տեղակալների այդ ինստիտուտը։ Բայց այս մարդկանց վրա ահռելի մեծ պատասխանատվություն է ընկած։ Այսինքն գալիս են տարբեր տիպի մարդիկ ու տանեկան դաստիراكության կրթու կրթական մակարդակի առումով շատ տարբեր մาร์տիկ են գալիս։ Եվ նա պետք է այդ ամբողջությունը միավորի մի ընդհանուր, մի գաղափարի մեջ, հա, բոլորին ֆորսի ինտեգրալ ծառայության մեջ մարդ դարձնել, այսպես է կենցաղային խոսք օկտագորցենք, շատ բարդ է, շատ բարդ է։ Արվում է գործը քննադատելու միշտ ավելի հեշտ է։ Բայց կարելի է իհարկե ռեստարտացավորեն հուշել թե այլ ինչ կարելի անել։ Բնականաբար այս տեսակը ունի շատ լուրջ դրամաբանություն։ Միայն այլ խնդիրը որ չի կարելի փորձել հիննավորել արատները դրանով կամ արթարացնել արատները կամ անգորցությունը դրանով։ Այերբ մենք փորձում ենք անգորցությունը կամ այն այդ սխալը ի՞նչ ի վերջո ամեն ինչը կարող է պատահել չէ՞ պետք է ուրեմն անգորցությունը հիննավորել էս հանգամանքով այս դեպքում էս փաստարկը վարկաբեկվում է բայց երբ որ մի քիչ ավելի ռացիոնալ էս մոտենում խնդրին մի քիչ սրտացավուրեն էս մոտենում այո սա հասարակությունը այո բանակը հասարակության հայլին է այդպես void-ը չի նշանակում, թե պետք է այդպես ասել ու ոչինչ չանել։ Կարվում է լավ թեվատ թող մարդիկ գնահատեն, օգնենք թող ավելի լավ արդի։ Հետո դու ավելացնում ես քո նա երկու խոսք ավելացնել բանակի վերաբերյալ, որովհետև բանակը երկու հանրապետություններում է, թերևս ամենա կայացած ինստիտուցիոնալ կառույցն է։ Դավիթը նոր խոսում է, մեր սպայալտ գազմի վերաբերյալ, գումարտակ, գունտ, մանավանդ եւ բարձր ես կասեի։ Դա uný, ունի իր հիմնավորումը։ Դրանք մեծ մասամբ այն ազնվորություններն են, որոնք անցել են Արցախյան պատերազմում, հետո ստացել են նաեւ ռազմական կրթություն, ունեն արիթներ ունեցել են նման մարքանց այդ հանդիպելու եւ հոյակապ սպաներ են, որոնք հասկանում են եւ ռազմական գործը և աշխարակարգը, որ իրեն շրջապատում է, և կարողանում են անձնակազմի հետ աշխատել։ Այստեղ ես նորից վերադառնամ տեղեկատվական անհոգացության խնդիրներին, բանկի գնահատման, ուրեմն տեսանկյունից, անշուշտ, երբ որ են, ունենում ցավալի դեպքեր, անշուշտ պետք է եւ քննադատել, եւ ասել, եւ ուրեմն բացահայտել։ Բայց քանի անգամ ենք մենք գոում բանկը։ Եկեք դա էլ հիշենք։ Եկեք <և> իմանանք, որ գրեթե մենք դրական առումով բանակի խնդիրներին չենք հանդրադառնում։ Իդե բանակը ես նույնպես դրսից չեմ ճանաչում, բանակը ինչ բան է, դա տեղի է, որտեղ իրոք, ինչպես ասեց Դավիթը, հարյուրավոր երիտասարդներ են հավաքված՝ տարբեր սոցիալական, ընտանեկան, ուրեմն ցաքում ունեցող եւ ողջ աշխարի բանակներում միշտ կան ցավալի դեպքեր, ցավոք սրտի այդտեղ երբեք չեմ ուզում ասել որ պեսի դա ինչ որ ձևով սղալենք եւ այլն կավլիցի բայց փախարակել եւ հիշել բանակին միայն այս կամ այն պատահարի առիթով սա նույնպես տեղեկատվական անցուցան խախտում է այն գիտական առումով որի մասին մենք խոսում ենք եւ ավարտում եք հա ամեն օքը դուք եք մեկ գիտեք կարեւորը խնդիրը բարձրացնելն է կարևորը խնդիրների մասին խոսել ցանկանալն ու չքողարկելը probleml-ներա։ Հիմա դուք տեսեք, նախագահը հանդիպում է 700 սպաների հետ, ասում է պետք է բառացի դա չեմ կարող ասել, բայց ասում է կոտրեք բրի կոպից պահի կարտրատիպը։ Հիմա խնդիրը բարձրացված է, հարցը դրված է իհարկե բոլոր նրանք ովքեր չեն տեղավորվել նոր կերպարին մեջ նրանք վախ թե ուշ լքելու են բանակի շարքերը եւ մենք անցյալ տարի նման օրինակներ եល տեսանք երբ շատ արժանին մարտիկ լքեցին բանակը միայն նրա համար որ մի քիչ ավելին էին իրենց ցույլ տալից կամ պետք էր ընդհանրապես ասեմ հետեւյալը գիտեք որ թե շատ անպագորգոր չէ ինչի Առաջին գծի մասին եթե վերադառնանք նայե վառաջին գծին որովհետև դրամա մասին էինք խոսում։ Առաջին գիծը ելեմ կրկնում ունի Ռատո հոկեվանական աուրան։ Մեր ձինվորը հարմարված է առաջի գծում։ Սկզբից վախենում է, սկզբից տագնապներ ունի։ Առաջին հերթափոխից հետո նա արդեն իհեն զգում է իբրև դրությամ տեր, եւ եթե ուզում ենք համոզվել դրանում, խնդրեմ մեր այդ հաջորդ անգամ ով ցանկանում է թող գա Արցախ ինքը տեղում համոզվի։ Շատ լավ բոլորին նախապատրաստել նախապես հնարավոր չէ։ Ահա շնորհակալություն։ Զրույցի համար մենք այսօր հետ Կազանյան իրադարձությունների ու զարգացումների դրամապանությունը չանդրադարձանք եւ երևի թե դրսեալ պիտի լիներ առաջիկայի մտկապես որ էլի զարգացումներ սպասվում են այս մասին արդեն մեկ առանձին թողարկում այսօր համանափակում ենք այսcanով շնորհակալություն հայտնեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթերում, ես հիասթափ ծրագիրներ եթերվում, ես զրուցում եի Նորավան գիտակրթական հիմնադրամի տնօրեն Գագիկ Խարությունյանի եւ ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանի հետ լավ մնացեք։